Բա արև իմ շատ սիրելի բարանոցներ եւ արքինո այցելուներ, ձեզ հետ կրկին Սուրենն է եւ իմ խորհրդները թվարկման հոբելյանական 23-րդ թվարկումը եւ ես շարունակում եմ պատմել լավագույն հայկական YouTube-ի անիքների մասին եւ այսօր ես ձեզ պատմելու եմ շատ հետաքրքիր, հումորային եւ ուրախ ու զվարճալի GoPro սալիքի մասին։ Այս սալիքում դուք կարող եք տեսնել բազմաթիվ հումորային պրանքներ Երևանի փողոցներում, բազմաթիվ հետաքրքիր հումորային վիդեոներ, որոնք կբարձրացնեն ձեր տրամարդությունը։ Այս ալիքում կարող եք տեսնել հումորային պարոդիաներ։ Այս ալիքը իրոք շատ ուրախ, շատ որակյալ հումորով լի ալիք է, որին միանալով դուք միշտ կունենաք լավ տրամարդություն։ Նշեմ նաև, որ ալիքի վիդեոները կատարված են շատ որակյալ մոնտաժով եւ երաշտական շատ որակյալ ձևավորմամբ։ Համոզված եմ, որ GoPro ալիքը դեռ շատ դուր կգա եւ կդառնա ձեր ամենասիրելի ալիքներից մեկը։ Բաժանորդագրվեք GoPro ալիքին եւ նաեւ բաժանորդագրվեք Pixi Serian ալիքին։ Այս ալիքում նույնպես կտեսնեք հումորային հետաքրքիր վիդեոներ, վլոգներ։ Այս երկու ալիքների կլինեն նկարագրության բաժնում։ Բոլորիս հետ շատ շնորհակալ եմ դիտման համար։ Բաժանորդագրվեք GoPro-ս եւ Hike Սիսերյան ալիքներին։ Ալիքների սիրկը կգրեն նկարագրության բաժնում եւ նաեւ հայտնվեն այս վիդեոյի վերջում մի քանի վայրկյանի ձեր էկրաններին։ Բոլորիս հետ շատ շնորհակալ եմ դիտման համար։ Բաժանորդագրվեք նաեւ իմ ալիքին, լայքեր, դիսվեք այս վիդեոյով ձեր ընկերների հետ սոցիալական ցանցերում, Facebook-ում, Adnaklassnikum, Kontaktum, Twitter-ում, Instagram-ում։ Բոլորիս հետ նկարագրության բաժնում եք ակտիվ, եւ եթե ցանկանում եք, որ իմ խորհուրդները թողարկումը շարունակվի, մեկնաբանություններում գրեք # էլի խորհուրդներ եւ իմ խորհուրդները թողարկումը շարունակվի եւ գնի նաեւ իմ խորհուրդները թողարկման 21-րդ թողարկումը։ Բոլորիս հետ եւս մեկ անգամ շատ շնորհակալ եմ դիտման համար։ Ձեզ հետ Սուրենն էր, ամենահետաքրքիրը դեռ առջևում է, կհանդիպենք, հաջողություն։